Всем привет! Хунца обещает разум или альверь тащирить это, или как на карланом байц артемер барбаров. Обещание с катаром. Все, кстати, тащира. Акушке кинч хащанку красит на рав к Новому году. Есть меня к чему-то все калманьке. Стах он тумвать зачи, ахчига меня к шерва и жамин тушчикел калак. Монки чорсо калак тусекал. Седьмой школьна. Сор. Ха, за чорсо каванг. Ничего зайсим. Сорам си йот на декабрь. Батар туру таца. Но хан стац вала вежавин. Клиту се каманьян для лисен на карим. Хохекен, а не то, то есть ничего себе магазин не каста, нахаста. Если азатам артик не погод савак, кшаном кли. Проходим. Ага. Азатам артик не ликсан иркусуманг. Лев погода, аминтите в шага шагу. Приятные, скакам манькяри погода. Сестости магазин илька, наверное, ири. Ста хинчвер ремонта, наверное, кням. Арачва универмаргин Шенкин Тарна, волев это отдельный Шенкин, а есть гимчум Арачун Целяр, но с этим верь универмаргин Тарна. Магазин Ирина Нагиха Шенку Крайстерат, Йолкан Рвама. Сестости Пеликян Саркат Вашенк, Некшанамас Устет Опля. Или как травеники ханута. Это шата телефону стюркам кнерек. Говорю, это ахарам лиманом кем тохтоаном. Лусавора пищи лява, артен кучи-кучи подраства ма Новый год. Сегля арачва балконный стия, неля ловатся тартан центральный поход с нерем стахинчвер банка и самый ты канак таснак. Арчин банк, банка саркаста. Се артен с намак моста. Аркадий магазина. Дегатуна, капитал маркета, стася Европа Хюрянос Нелегащенко, аккуратный саркац. Ставеля кафе, Диерелька кафе. Те маршрут кейки стахкагнуман. Арачеля лельсти. Ста автомойка я. Те остановка интасик. Моста. Маршрут кекста мича жама тасновека горд с нами. И сеста царек на янем. Ирям вахтин. Так хавоц. И салартен новогодний. Айфтшек на гахтовал. Шнор хавора манор. Евсурб цунон. Тхози тари. Айфказар тасны на тива. Исель, я тесхал вам чум артакин горцей на хараре тян шенкна. Так, да музыкальный шенка. Степана Герти, манка Петанекан, стехца горцакан, кентрон каркинель, тесогу цноним, ха. Сести кшанамок. Балкончика.
հատ հետադարձ հայացք եկաս ճանապարհին։ Հիմա այնտեղ եկել է մագազին, ամեն ձևի մագազին կա։ Ինչ օզիս արդեն ստկա։ Սա տեսք ինչքան ղաշենք է սարքած վսկու մագազինը։ Սե սարքում են թեզը, աղշնկցնում են, ամեն դոնում հինչոր եմ ինպեն դաբավի տնամ, հյուր հնարավորություն հինչ թույլ ատամլի։ Այս դի մագազին էր աստղավ շենքին բնակիշնեն են կինամիր աստաները, հոպ լված զեղ ճերակինամ ամեն տղ համարյատ է։ Շերի մագազին է ամեն ոչ հինչ ոզիս կարից արնիսլի հողին մյուննյատ հունցա ասմըն։ Որ էլի գաշանք նկարած նիկարիկը։ Մաշուտկոց սյասը դեն ադյույս ծզետքան շատ ռազդրաժայտ չանում։ Այդ ալիս տղես ծնտրանի հղին հիմնականում մագազինները։ Ցավոք սրտի մեծամասնությունը ապրանքներին թուրքականա, հասկանալի ամին տեղավ, որև հետև հիմնականում թուրքականա հասանելի լի ժողովրդին։ Գնային առումավում լի ասում։ Հա, թեզ ատենտեց է ասկսալ բենը։ Անը հինչատրան, կինամըն Իրանից ապրանք պիրում, իժան, իժան, անվորակ, դե բայց վեր շատ են կինամ, որ եմ արնողնեն էլ են, իր շատ, այդտա, ստղ ինչը, հա, վսկի արձատ, ստղ էլ է վսկի արձատ, ստղ վնամանների, կոշիքների խանդա, հասնում են կուջի-կուջիր, առաջվա գյուղատնտեսական տեխնիկոմի կողքերքը։ Բուրգերնեն։ Ստղեք արդեն արեգակ։ Այս արեգակ անցում փողըն պարտկավի օրոնում։ Շատ ում սկացալ արեգակ անունը։ Պրիվետ, պրիվետ։ Բուրգերնեն է։ Հառուսերեն։ Աստանովկա, աստանովկին կողքինը Avon մագազինը։ Ստղ էլ ասե, էլի պադարգեք պրազնիկների բլիստյաշի զիրձիբիլ ընծախում։ Տեք, ստոյ միմ պատ արտղ մտնոմա, որը հետը ստբնակելի տները։ Են, առաջվար շենքերնը, տսնասը հանքի բնքնդելան թեզատղը տինին։ Այսա գյուղատն տեսական է նաշտան առաջվա։ Այս էլ առաջվա գյուղատն տեսականը, բայց մթեն օթիապեն չըրվամ։ Սե ստիլի կայն դվեց հալապիտի սարքին տղը, տասնանք ինչ են սարք։ Մինք այն տրնանը ետը կգիտանք։ Շանում ենք ստղ սալոննա հինչվեր, էլի քաղցրավենիքի խանութա, բղեք բնակելի տները, էլի մագազիններ միլավիցակա, կոշկների խանութա, մուսր գեկկավ սեստի ժղորդ լավալ վեր տապ հինչվեր, վեր այդ զմ հինչնուց տոստում ենք թեմյուս տղա, տապերը թեմյուսը։ Այս էլ քաղցրավեն իքն էլ աստացախոմ, իս է միլիցին շենքն աս է ստղ վիզան ընտխում, իս է վիզան ստղ ընտխում, իս էլ օբշիստի միլիցին շենքն ա, հաղաշ են աս է ստիվել լուսավորածա հատկապես ստի պագոդավն դի պրիատնի այշ, այս էր կսարալ ա, հա։
ծաղիկները ակոշկոց աշանջարվամա գառնան ամրան ваши աշանջան ստեղ յոգեքը տեսնամ կարվա լուսին երավեր թորակյա անեի շադի եշմուկ թորը կաթինենարվա ցենտրալնի խոդնա միլիցին Եթե սխալվում չում իսել գյուղ նախարարության շենքն է, ինսամուտի կանանք։ Հա, գյուղ նախարարությունը։ Իսել սուդին շենքն է, հալա սուդը տեղափոխալ, չնսե ես երկու հարկանը շենքն է։ Մաթենա բենչերվա, հանեն դը թեզ աղաշենք շենքն սարքում։ Հասնում ենք արդեն կայցավոյը Իշքանա դուրս կյամսը ես ծուցանակների երևի, հա? Փողոցների անունները ուկազայցիլն են Ստնարեկացու համասարաննա Ստեղ առաջ բազարա իլել մենք անցապրոստո յասկլադայա ռեմոնտակինա մեջին սացնամ կարմ ուտեկցնիմ ամեն դիպիները Սե պետական համալսարանը ստեղ էլ աղաշենք սարկած առաջ լյուս էր նստարան է դիրեց Ստեղ վագզալնա Եվ Ստեպան Կերտինշնալի լավ էր կարիս որպես դրական կողմ այսից նշիս, դա առաջին հերթի մակրությունը վեր ծալավ այն չկավեր ընգած, թողթ չկավեր ընգած, շատ մակրուն են պահում կաղաքը։ Երկրորդ հերթին ես մարշուտ կեքն ավեր փոխալըն շատ լավ նրա հարմարասրանք չեմ են առաջվա գազելն են։ Հետո գային շատ են լի մոտիկ-մոտիկ ուրանակարնած հերթապահությունն անում, հավայի տղը կղնծնում չըն, ուշադիրըն, հետո գշերային ժամեն ժամը ութից հետո միջև հանցում գշերվա մեկը, պենը պատրուլա տուսկյամ, երկու հոգուց բաղկացած, պենն անում, ես ինչն ասում ինձ Հա, ստոքմըն, հա, մագազին ստոքմըն էլ կա, վերջը դե էտ դաժը գլորի ջինս էլ կա, պենը, էտ պատրուլն ավերելի շատ պրիատնի է, ամեն ժամի սեստի մանըկյամ պտահում անլի, ամեն ու իրան տարածքոն է եշումա, կեզ կապուտով ավելի ապահով գայշնիքն են վեր կյունագին անում դաժ են աբետին ժամերին, խոցը շկոլատուս կյալիս կյամ շկոլկյային ժամերին գայշնիքն են սեստի կաղնացին են պերիխոտներին կողքին ու կարգավորում են երթևեկությունը։ Սետ ասիք արդեն նավագոնի նաստրայինի ակաղաքումը մնացած կաղաքներում, մնացած երկրները մը նոյեմբերի սկզմին արդեն նավագույն նստրեն ստել կակրա ժամանակին են եմ ամեն հինչ։ Դղ դեշտ վերջը շտ առավ սկսող շենքնա, եմ չում լիկ ասելի ասելի չտրենդ է ասում չում։ Ես շենքին կխեն տես կանի հատ անտենա է տիրայց մին պենի իրան հետա։ Վերասում կյամն շոր շոր տանում, շատ ապահով սկեզ զգում, ապահով ինիլամ ապշի ապահով զգում, լի որիշ զգացողությունը։ Իս էլ սոցապ նախարարության շենքնը, տեք ստի կուջիր շենքը, բայց տե իմ կարծիքավ մծ գործանում, որը հետև
Ասմանի ռես սլշլվ էլ կմեգին անում մարդկանց, անապահով ընտանիքներին, համ սունունդավ, համ փողավ, հուվեր հինչ կարիք ունենում, ալի հատկապես բազմա երեխատարներին, ձերերին, մարդկանց կախված այդ դիմումը կիրին ու դիմին, սոցապնախարարություն իրանք նաղդը ոգնում, մինիմում տարին մեհ հետ նաղդը պոմշտամ, ալի, սե կայցավոյին ստրնվա նորություն էլ սե շենքերի գույներն, ավեր փոխալըն, թարմացրալըն, գշինքցրալըն, այս ավեր կյանքսնին կայցավոյն աշում տոլան դղ գրուգում։ Այս էլ կայցավոյն, էլ կայցավոյն յոլկա, յոլկա չրել է հենդի լուսերա յոլկի նման ձև տված, այս այս վարելու են վեր վաղթեք է, եթե սխահամչում ամսի 19-ին լուսերը վարելու են յոգին, նե շենք, տասմեք իշ կանաղը շենգյացավեր գույն ընտվալ, կաբուտուբը թեզա շենքին է, ես դետ ծաղիքն էին ակալցավոյին, դե շենքերը գա շենք գույն տված, բրիատն է, իս էլ իմ մրակուրա, եվ ռոստ այմ իմ վիդյովներում լին հաշտվալ, հեն վղթնեն ասամ մայաջոճը մի հենք ախրելի մրակուրա, ես գատոն պրոստը բիբի իմ ասում, ասա ես մի գոլավն էլ ասմա, ես մի գոլավն էլ նկարա, ես տղավղաշենք կալցավոյին ձիվից ետ աշկեքն էլ նկայան բայքյան մարդ կավեր ստղանա, ստղ էլ արդեն սկսում այն միս նորյադը, միջո կալցավոյին նկարամ է մալադեց ես ձեր կսարած, ստղավ էլ անց կենանք էվիրը սպրծությունիմ, եկ Հովանեց Իսակովի արձաննա թեզայա, սե նոր տարվա իրան խոցը հետեստի բիններ են կազմակերպում, ես ինչա նավագոյնի սպեկտակր, շնիկների պահակախումբը, հակստայց պահակախումբա կոչում էդ պատրուլը, ոզայան մտս պահիմ, այսի մնաս Սս տղանել ես աստոնովկանել այս կերանը մաշտկեք նումքին եմ, նավերնը վսյո սրանա միջե կալցավոյը նկարալում, սպասիբը վերեշակ միջե վերջը, բաստաղթի լայք, պակա-պակա.